Բարիկամիստ Հայաստան, վերջին անգամ երբ եք եղել Հայաստանում եւ ինչ զգացումություններ եք վերադարձել։ Ես վերջին անգամ Հայաստանում եղել եմ մոտավորապես 4 տարի առաջ։ Ես շատ Հայաստանը կարոտել էի։ Շատ ուրախ եմ, որ հասցրեցի այս անգամ գալ, ճիշտ ասած պլանը որած չէր, ես հիմա պետք է բավարար ուրիշ տեղ լինեի, բայց շատ ուրախ եմ, որ կարողացա այդպես ասնեմ, որ գամ ստեղ։ Ազգապես եկել եք շրջելու սիրելի վայրերով, թե ինչ-որ ծրագրեր կան հատուկ Հայաստանի կապված։ Ես եկել էի Իվետային աջակցելու համար, ինքը ստեղ լավ թասա պրոյեկտներ էլ սկսել և ես ուզում էի իրան օգնել այդ պրոյեկտները իրականելու անելու համար, ու իհարկե որտեվ կարոտել է Հայաստանը, իմ բարեկամությունն էլ ստեղ լիքը կա, ու ուզում էի գայ Հայաստան, բաղոցվան ստեղ չէ եղել, ոտենց երկուս իրար հետ։ Ամենասիրելի վայրը Հայաստան։ Ամենասիրելի տեղը։ Ճիշտ իմ սիրտը մի ձևի շատ կապած հրապարակին, այդ իմ ամենասիրած տեղերից մեկն է, որտեվ մենք հրապարակի կողքն ենք մեծացել, այդ տեղ մի հատ փողոց կար, հիմա այդ փողոցի անունը փոխել են, մի վախտ Սվերդլով էր, հիմա Բյուզանդ է, ոնց որ չեմ հիշում, բայց մենք տեղ ենք մեծացել ու ես շատ եմ սիրում այդ հրապարակը ու այդ հրապարակի կողքի ռեստորանները, ես կասկածել եմ շատ սիրում, ճիշտ ասած, բայց հրապարակի մոտ սիրտս մեծ է, շատ մոտ է։ Ասացիք, որ եկել էիք աջակցելու քույրիկին, ես դեռ նաև եղրատեսիլում ձեր քույրիկի կողքին էիք, զբաղվում էիք նրա մեյքափով և վարսերով, մի քիչ կպատմեք այդ աշխատանքի մասին։ Եվրատեսյան շատ կարևոր պրոյեկտ էր Իվետայի համար և իմ համար էլ շատ կարևոր էր, որ ես այդ վաղ իրա կողքին լինեմ և իրան աջակցեմ, իրա այդ ամենչով իրար հետ անցնենք, իհարկե ոչ թե մենակ իրա hair and make-up-ի համար, այլ լրիվ պրոստը ես որպես քույր իրա կողք լինեմ։ Պետք է խնդրեմ նաև նշեք առանձնահատկությունները, հա, հայտնի մարդկանց հետ աշխատելու։ Ես արդեն 4 տարի է, որ Հնդկաստանում եմ ապրում, իմ հարաբերությունները այդ ազգերի հետ արդեն շատ պինդ են ու լավն են, ես նես չի, որ մի անգամ եմ իրանք իրանց հետ աշխատում, ես շատ հաճախ եմ իրանց հետ աշխատում և իրանք շատ գնահատում են, ճիշտ ասած, իմ գործը ու դրա համար ես գտնում եմ, որ չգիտեմ կարողա դրա համար, որ իրանք գնահատում են իմ գործը, իմ հետ հեշտ է իրանց հետ աշխատելը, բայց ինչ էր լինի, իրանք միշտ աստղ են լինելու ու միշտ պետք է մի քիչ ավելի իրանց հետ ավելի, ոնց ասեմ, չեմ ասում զգուշ աշխատել, բայց իմ համար տարբերությունը, մեծ տարբերությունը ես աստղ հետ եմ աշխատում, թե մոդելների հետ եմ աշխատում ու մանավանդ ինչ աստղների, որտեվ հարգանք կա, չէ, միշտ որտեվ մարդ հետ կան բանին հասել, մանավանդ աշվարյարը արդեն 20 տարից ավելի արդեն բիզնեսում է ինքը ու այդ է մենակ տարբերությունը, ճիշտ ասած, բայց լրիվ ուրիշ դες չի, ուրիշ տարբերություն, ես շատ հավեսով, ես իմ գործը շատ սիրում եմ ու ես իմ գործին միշտ շատ հավեսով եմ մոտենում ու կարծում եմ, որ դի գնահատվում է ու դա մար հեշտ այմ համար ու լավ այնց հետ աշխատել է։ Եղել է, որ աստղերից մեկը դժգոհ լինի ձեր աշխատանքից, կամ դուք լինեք դժգոհ ձեր աշխատանքից, այդպիսի դեպքեր եղել են։ Չէ, ես շատ պերֆեկցիոնիստ եմ իմ աշխատանքի մեջ, իմ համար շատ կարևոր է, որ ամեն ինչ ես միշտ ցենտ շատ պերֆեկտ ձևով անեմ, դա համար ես շատ ուրախ եմ։ Ճիշտ ասած, միջև հիմա ես դժգոհություն չեմ լսել։ Դուք նաև և զբաղվում եք դիմահարդարմամբ և վարսերի հարդարմամբ, մի քիչ կպատմեք, ինչպես է ստացվում այդ երկուսը համատեղել և ինչպես եք, հա, փորձում մեկը մյուսով լրացնել։ Շատ անգամ ավելի տարածված է, որ մենակ մի բան ես անում, կամ մեյքափն ես անում, անգլերենով ասարի, կամ մեյքափն եք անում, կամ հեյրն եք անում, իմ մոտ ես երկուսը իրար դեմ անում, բայց ճիշտ ասած իմ դուրը դա ավելի ագալի, որտեվ հետո ես կարամ որոշեմ նենց անեմ, որ իրար հետ խաղան, նենց մեկը մյուսին չխանգարի, մեկը մյուսից ավելի բարձր չլինի էլ։ Այս պահին ինչ համագործակցություններ ունեք կամ հետագայում, ինչ պլաններ կան, աշխատանքի ինչ հնարավորություններ կան։ Ես հիմա դա մարդը արդարժ ավելի շուտ պետի գնամ հետ Հնդկաստան, որտեվ կանչում են, որտեվ մի հատ մեծ դիզայների հետ եմ ես հիմա աշխատում, իր անունը Սաբիա Սաչիա, ինքը դաժը Քրիստիան Լիբուտոյի հետ է աշխատում, կոլեկցիաներ անում, հիմա իրա նոր կամպեյնի հետ եմ համար կանչել են, հետո դրանից հետո Նյու Յորքում լինելու է ոնց էր Բոլիվուդի Օսկար Ավորդսները, իրանց IFA Ավորդսներն է, ու այդ
տրամարել են, ինձ կանչել է սպրոստել է, չգիտեմ ու մետ եմ գնալու, կամ Աշվարա հետ եմ գնալու, կամ Անուշկա հետ եմ գնալու, տարբեր, որտև ես տարբեր դերասաների հետ եմ աշխատում, մենակ մի դերասանի հետ չեմ աշխատում։ Եկեք մի քիչ հետ գնանք և ուզում եմ այսպեսի հարցնամ, ինչու Բոլիվուդ, ինչու Հնդկաստան, ինչպես սկսվեց, ինչպես տեղափոխվեցիք Հնդկաստան, ինչու ընտրեցիք հենց այդ երկիրը, ինչպես ստացվեց։ Իմ Հնդկաստան գնալը պապշե այլ պլանավորած չէր, ես նոր տեղափոխվել էի Դուբայ, ճիշտ ասած, ու իմ դուրը շատ եկել էր իմ նոր կյանքը Դուբայում, ամեն ինչ շատ լավ էր, եկել էի արդեն որպես hair and makeup աշխատում մեծ fashion magazine-երի հետ ու հետո այդպես ծանոթացա մի հատ ֆոտոգրաֆի հետ, ինքը իմ աշխատանքերի դուրը շատ եկավ ու ինքը ասում էր անպայման խնդրում եմ գնա Հնդկաստան, այդտեղ շատ կաշխատես ու շատ դեղ քո աշխատանքը կգնահատեն, և ասաց շատ էր ուզում, որ ես անպայման մի հատ Հնդկաստանի փորձ տամ, ես էլ ասի եղավ մի երկու ամսով, որտև մոտ է Դուբայից, մենակ 3 ժամը, ասի լայ հավքը փորձեմ, ես մի երկու ամսով կարող գնամ, ու էլի հետ գնամ Դուբայ, բայց գնացի Հնդկաստան և տենց պրոյեկտները շատացան ու սենց հա մեծ-մեծ նոր-նոր պրոյեկտներ էին ինձ առաջարկում ու տենց երկարացրեցի, ասի լավ, մի սեզոն եմ մնամ, մի սեզոն եմ մնամ, հիմա տենց ստացավ 4 տարի։ Ցանկություն չկա Բոլիվուդից Հոլիվուդ տեղափոխվել։ Դրա մասին արդեն ես մտածել էի, ճիշտ ասած, բայց ամեն անգամ ես որ ուզում եմ Հնդկաստանից մի քիչ հեռանամ, ուրիշ տեղ գնամ, ոնց որ չթողեն։ Այնտեղ իմ կապերը արդեն շատ են, բանավանդ այդ Բոլիվուդի աստղների հետ, ու դաժե ես, որ հիմա գալիս եմ ստեղ, սենց չեն ուզում ինձ թողեն, ասում են, խնդրում եմ մենակ մի երկու շաբաթով գնա, էլի հետ արի, չգնաս, ու սենց պրոյեկտները շատ են, էլի սենց շատ դժվարանում եմ, ընդեղից դուրս կամ, բայց իհարկե ես մտացում եմ ուրիշ տեղ էլ պրոյեկտներում աշխատեմ, Բոլիվուդում կամ Գերմանիայում, կամ ես տարին մի անգամ փորձում եմ գնամ Հարավային Աֆրիկա, տեղել եմ աշխատում, ես փորձում եմ տենց կողքից ուրիշ տեղերել գնամ, պրոստը շատ դժվարանում եմ, որտև չեն թողում։ Իսկ կա մի նախագիծ, մի փառատոն կամ մի աստղ, որին շատ եք երազում, հա, դիմահարդարել, մարսերը սարքել։ Հնդկաստանում կա մեկը, ես իր հետ չեմ աշխատել, բայց Դիպիկան, դիք չգիտեմ Դիպիկային ճանաչում եք, Դիպիկա Պադուկոնը իր հետ, իսկ ինտերնացիոնալ, մի հատ մի րոպե մտածեմ, ես Շարլիզ Թերոնին եմ շատ սիրում, ես շատ կուզեի իր հետ աշխատել, իսկ երգիչների հետ Մադոնային եմ իհարկե շատ հավանում, շատ կուզեի Մադոնայի հետ աշխատել, տենց ինտերնացիոնալ այդ կարիքի այդ մարդկանց։ Հայաստանում փորձարել եք աշխատելու կամ նման ցանկություն կա հետագայում, Հայաստանում գալ աշխատել։ Հետագայում, այո, ես մտածում եմ հետագայում ստեղ կարող է մասթերկլասներ տալ, որտեվ ճիշտ ասած ես կուզեի այդ ստեղից մի քիչ ոչ չեմ ասում լրիվ փոխել, բայց մի հատ ուրիշ ոչ ցույց տայ ստեղի մեյքափ արտիստներին, շատ կուզեի հետագայում կարող է տենց պրոյեկտներով սպաղվել ստեղ։ Օրինակ նշեցիք, կուզեիք ինչ-որ մի բան փոխել, այ հատկապես ինչ կփոխեք, ձեր կարծիքով ինչ այստեղ մի քիչ ուցե սխալ է արվում կամ ոչ այնքան ճիշտ է արվում, հա, դիմահարդարման, մարսահարդարման մեջ։ Ես նկատել եմ, որ ստեղ մի քիչ ավելի շատ մեյքափ են օգտագործում և մազերն էլ շատ ցենց, ոնց ասեմ, ես ավելի շատ սիրում եմ ու մենակ ոչ ես, այ ինտերնացիոնալ մանավանդ Եվրոպայում էլ, որ մազերը շատ ավելի ցենց տեղ ունենալ խաղալու, ցենց ասեմ, ցենց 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 չլինի, ցենց ոնց դրածա ու չի շարժվում, այդ եմ շատ նկատել, որ ստեղ շատ են ցենց ամեն մի մազը ցենց դրածա, ու ես կուզեի ավելի շատ ցենց բնականի մեջ լիներ, որ ցենց մազը մի քիչ շարժվի, կարողանա ցենց բնականը ոնց որ լինի ցենց մոմենտի տակ, ցենց այդ հնարավորությունը մազը ունենա էլի, ու որպես մեյքափին որ մի քիչ ավելի թեթև մեյքափ օգտագործեք, ու Հայաստանում էլի օգտագործեն, եւ ես նկատել եմ, որ մի ձեւի ցենց մի ստանդարտ ոնց որ մի հատ տեսք կա, ու սաղ սենց ուզում են այդ տեսքով տեսքի նմանվել, և իրանց բնական սիրունությունը փոխում են, որ այդ տեսքին նմացնել, ու այդ կտում են, որ ապսուսը ավելի լավ կլնի, որ ամեն մեկի մեջ սիրունություն կա, ու ավելի լավ է այդ
ամեն մեկի սիրունությունը ընդգծվի, ոչ թե փոխվի մի հատ ուրիշ կերպարի։ Զարթը որ կախել եք, դուք ասացիք, որ Իվետայի հետ ձեր համագործակցության մի քիչ կպատմեք, ինչ եք անում, ինչպես եք ստանում այս աքսեսուարները։ Այս աքսեսուարները ես Հնդկաստանում եմ սկսել սարքեր պատրաստել, և մենք հիմա որոշել ենք ես ու Իվետան, մենք մեր Մկուչյան բրենդն ենք ուզում ստեղ ինտրոդյուսանը, ներկայացնել, և այս զարդերը մտնում են այդ մեր բրենդի մեջ, տարբեր ուրիշ բաներ էլ ունենք, բայց այս մեր պրոդուկտներից մեկն է։ Ինչ է հիմնականում դինելու, միայն զարդեր, թե նաև հագուստել, զարդերները, ասեսուարներ և հագուստել։ Ո՞վ է զբաղվում դիզայնով։ Ես ու Իվետան երկուսս իրար հետ։ Եվ որպես hair և make-up artist, ձեզ պետք է խնդրեմ այս տարվա տրենդներից մի քիչ խոսենք, հատկապես ամառը, ամառային ամենակարևոր տրենդները, որոնք կառանձնացնեք դուք դիմահարդարման և վարսահարդարման մեջ։ Okay. Make-up-ի տրենդները, ճիշտ ասած, հիմա շատ կապույտ eyeshadow-ին են այդ տրենդի մեջ, մտե ես այդքան դուր այդքան չի գալի, ես անկեղծ ասեմ, բայց այդ տրենդը շատ այդ ուղղությունն է գնում, կապույտ գույների տարբեր ձևի մեյքափներ անել, տարբեր ձև որպես eyeliner, որպես eyeshadow, այդ շատ ես տարվա տրենդը։ Մազերի հետ կապված շատ տարբեր հույսերի տրենդնելա մանավանդ ամառային, շատ քիչ հնարավորություններով կարող մարդ շատ գեղեց կանա, պետք չի շատ հնարավորություններ կամ էլ շատ պրոդուկտներ կամ էլ շատ ամենաթանգանոց մակիաժները, հյութերը, պետք չի դրա համար, այդ ես կուզեի, որ ամեն մեկը նայի իրան հայլու մեջ ու սկզբից իրա սիրունությունը գտնի ու սիրի, և փորձի այդ ընդգծել, ոչ փոխել, ասենք թե Instagram-ը մտնում կամ էլ չգիտեմ ինչ մի ուրիշտեղ ինտերնետում մի հատ կերպար են տեսնում ու գիտեն թե իրանք որ այս մեկին է սիրուն ու իրանք պետք է ամեն ինչով փորձեն այս ձևի այս ձևի լինել, ու այդ ճիշտ չի, ես կասեի ավելի լավ իրանք իրանց սիրունությունը գտնեն ու փորձեն այդ ընդգծել, այդ փոխել։